Ցավիսի պետք է արձանագրենք, որ իշխանապողությունը կամ ավելի ճիշտ հեղափոխությունը, այդպես էր կոչվում այդ գարնանային թավշյա գործողությունների շարքը, որը մեծ հույսեր էր ներշնչում, որը թվում էր, թե երրորդ հանրապետությունը պետք է դուրս բերի նոր բնագից, այսինքն մենք պետք է դուրս գանք կլանային փակ քրեա օլիգարխիկ համակարգից և վերջապես անցում կատարենք դեպի ժողովրդավարություն, ավարտվեց երևի ինչպես ավարտվում են շատ հեղափոխություններ. Այսինքն, եթե սկզբունքը հիմքում դրված անձնակենտրոն և անձնաշահ իշխանությունն է, և կարգախոսն էլ կհիշեք մերժենք Սերժին, մենք մերժեցինք անհատին, եկավ մեկ այլ անհատ, չփոխեց ոչ սահմանադրությունը, ոչ հիմնական բոլոր օրենքները, և տեղի ունեցան ընդամենը փոքրիկ փոփոխություններ, իսկ մնացած համակարգը, քանի որ արդեն գտնվում էր այլ անձի և այլ այսպես փորձառության տիրույթում, ինքը սահուն սկսեց գնալ դեպի կազմաքանդման առաջին շրջանում, իսկ հետո արդեն այդ սահունը վերածվեց գլխապտույց սարսափելի ջախջախիչ պատերազմի, պատերազմից հետո անձնատվական հայտարարությունների ստորագրության, և այսօր էլ մենք մեր սահմաններում ունենք թշնամի երկրի զորքերը, որոնք դուրս չեն գալիս, և մենք միայն դիմել ենք դեռ հապկին, և պարզ չէ կդիմենք մակին, թե ոչ, բանակը կազմակերպված է, պետական ինստիտուտները չեն գործում, այսինքն մենք ունենք անիշխանություն և քաոս, և երրորդ հանրապետության բեկորները փրկելու փոքրիկ ճանապարհ։ Քաղաքական ճգնաժամը ձևավորվեց հենց առաջին այդ հեղափոխությունից հետո արտահերտ, այսինքն 18-ի դեկտեմբերյան խորհրդարանական ընտրություններից հետո, երբ մենք ունեցանք մի գեր մեծամասնություն և երկու կուսակցություններ, որոնք փաստորեն բնավ չէին արտահայտում հանրության տրամադրությունները։ Դուք նշեցիք, որ կուսակցությունների առաջացումը ճգնաժամի հետևանք է։ Համաձայն եմ, ճգնաժամը մարդկանց այսպես մոբիլիզացնում է, ի վերջո նույնը տեղի է ունեցել նաև մեր համագործակցության պարագայում, բայց դա ես համարում եմ ոչ թե բացասական, այլ իրականում դրական երևույթ, որովհետև եթե քաղաքականապես գաղափարական համոզմունքներ ունեցող մարդիկ դուրս են գալիս ասպարես, դա նշանակում է ճգնաժամը հասել է եզրակետին, այսինքն կամ մենք պետք է վերջապես Հայաստանում ձևավորենք արժանիների իշխանություն իրական ժողովրդավարական ճանապարհով, և ամենակարևորը կազմաքանդենք հին համակարգը, կամ այդ համակարգը բոլորին կործանելու է։ Այսինքն այս արտահերտ ընտրությունները, որին ի վերջո այսքան մեծ ուշացումով համաձայնեց գնալ Նիկոլ Փաշինյանը, չհամաձայնելով ոչ մեկ վարկյան, իսկ վայր դնելու վարչապետի պաշտոնակատարի լիազորությունները, խոսում է այն մասին, որ ճգնաժամը իրենց կողմից անհաղթահարելի էր, բայց ես ձեզ ասեմ, ողջ վտանգները գալիս են դրսից, չհանգուցալուցված պատերազմից, չհաստատված փուխր հրադադարից, որը չի վերածվում արժանապատիվ կամ հայաստանամետ խաղաղության։ Ես երկար եմ մտածել այդ մասին, և գիտեք, գեր ճգնաժամային իրավիճակում, երբ կան քաղաքական զարգացած տեխնոլոգիաներ, նոր կուսակցությունների ստեղծումը հաճախ ուղղորդված է նաև լինում, այսինքն կամ հին քաղաքական ուժերի ուղղորդման աստիճանն է մեծանում, որովհետև իշխանությունը ունի վերարտադրման մեծ նպատակ, ըստ էության վերարտադրման են ձգտում նաև հիմա մի փոքր պարադոքսալ հնչող նախկիններ հասկացությունը, բայց ես միշտ մտածել եմ, որ հին գետը երբեք չի կարելի մտնել, և այն մարդիկ, որոնք ժամանակին ցույց են տվել իրենց կառավարման որակը և կառավարման արդյունքները, և այդ կառավարման որակից հետո տեղի ունեցել այն մեծ բռնկումը, առաջին այդ մարտի մեկով, այսինքն ընտրությունները ճնշելով, հանրության այսպես կարծիքը հաշվի չառնելով և ապրելով բոլորովին այլ հարթության մեջ, բնական է, իրենք էլ են ուզում վերադառնալ, ես ռևանշը համարում եմ օրինաչափ քաղաքական երևույթ, բայց իմ համոզմամբ Հայաստանին պետք են նոր ուժեր, և իրականում այնպիսի դեմքեր, որոնք ինչպես Թումանյանն էր ասում, և պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեցքով, և ոչ միայն անեցքով, այլև չեն պղծել իրենց կենսագրությունը սխալ քայլերով,
որովհետև գիտեք սխալը ամենամեծ բանն է։ Ուստի այս համագործակցության մեջ, որովհետև կա նաև անցյալը, դեմոկրատական կուսակցությունը գիտեք 30 տարի է ինչ գոյություն ունի եւ այն կուսակցությունն է, որ առաջացավ փաստորեն Հայաստանի անկախացման ամբողջական ծիրով, գործարար կողմը, այսինքն գործարարությունը, մենք գիտենք տնտեսությունը գլխավոր հիմքն է պետության, առանց տնտեսության գիտեք անհնար է որևէ տեղ գնալ։ Մեզ մոտ խեղված հասկացություն կա գործարարության եւ ընդհանրապես տնտեսական գործ չի։ Այ գուցե այս համագործակցությունը իմ համոզմամբ կկարողանա դա բացառել։ Բացի այդ, ես կարծում եմ, որ այս համագործակցությունը Տիգրան Արզականյանի եւ դեմոկրատական կուսակցության երևի նվազ կանխատեսելին է իշխանությունների եւ այսպես նախկինների համար։ Իսկ այնինչ նվազ կանխատեսելի է, գուցե հենց այն նորն է, որը կարող է պետությունը առաջ մղել, դուրս բերել հոգնած այսպես եւ կոտրված իրավիճակից եւ ինքնության ճգնաժամից։ Ուստի ես ընտրել եմ համագործակցության այս ձևաչափը։ Գաղափարաբանություն, որը այսօր 21-րդ դարում այդ սոցիալ-դեմոկրատական գաղափարաբանությունը դարձել է հիմնականը, որովհետև իրականությունը ցույց տվեց, որ ազատականության այդ գերզարգացումը հանգեցնում է եւ ազգային, եւ մարդկային, եւ ընդհանրապես պետական արժեքների ստվերման եւ անձնակենտրոնության։ Սոցիալ-դեմոկրատական գաղափարաբանությունը այս իրավիճակում ես կարծում Հայաստանի համար ամենաճիշտն է։ Դրան գումարած գործարար ջիղը եւ կայացած այսպես տնտեսական ձերկբերումների փորձը, ընդ որում այնպիսի փորձ, որը երբեք աղարտված չի եղել Հայաստանում գործված ինչ-որ հանցանքներով։ Գիտեք, ինչն էր հեղափոխության մղիչ ուժը, այո, թալանչիներին, կողոպտիչներին, կոռուպցիայի դեմ պայքարին։ Այս համագործակցության մեջ չկան մարդիկ, որոնց կարելի է մեղադրել կոռուպցիայի մեջ, այսինքն Հայաստանից դրամագլուխ վերցնելու, Հայաստանում ապօրինի քայլեր կատարելու մեջ։ Դա ինձ համար վճռորոշն է։ Նոր այսպես Հայաստանի վերբեռնումը կարող են կատարել նրանք, ովքեր չունեն անցյալի անսահման եւ մեծ սխալներ։ Սխալները բոլորը ունեն, բայց եթե դու այստեղ չես սխալվել, ուրեմն դու ունես հնարավորություն կատարելու այն ծրագրերը, որը առաջ ես քաշում։